Ողջույն, եթերում Զինուժն է։ Այս շաբաթ խորհրդարանը երկրորդ ընթերցմամբ ընդունեց ներկայացված օրինագծերը, որոնք վերաբերում են զինվորական ծառայությանը և զինծառայողների կարգավիճակին։ Ըստ էության, սա նոր էջ է զինված ուժերի համար, այլևս կարգավորվում են նախկին վիճահարույց և ակնհայտորեն սրբագրման կարիք զգացող մի շարք հարցեր։ Այս փաթեթը ներառում է երեք ուղղություն՝ կրթություն, առողջապահություն և սոցիալական բաղադրիչ։ Զինուժի այս թողարկմանը կխոսենք օրենքի առանցքային մի շարք դրույթների մասին, իսկ մինչ այդ թողարկման գլխավոր թեմաների մասին նախ համառոտ։ Պաշտպանության նախարարը Սփյուռքի մեր հայրենակիցներին է ներկայացրել բանակաշինության գործընթացն ու ազգ-բանակահայեցակարգը, Վիգեն Սարգսյանի այցը Միացյալ Նահանգներ և Կանադա։ Մարտական հերթապահություն Հանրապետության հյուսիսարևելյան սահմանագոտում, Զինուժի հատուկ ռեպորտաժն առաջին գծից։ Զինվորական ծառայության և զինծառայողների կարգավիճակի մասին օրենքի հիմքում արդարությունն է և հավասարությունը, նոր ընդունված օրենքի առանցքային կետերը։ Բնակավորման նոր ծրագիր նոր հնարավորություններով ու պետության ծանրակշիռ աջակցությամբ։ Եվ հայկական բանակը տոնում է բուժ ծառայողի օրը, Զինուժի տոնական անդրադարձը։ Պաշտպանության նախարարի գլխավորած պատվիրակությունն այս շաբաթ մեկնել են Միացյալ Նահանգներ, այնուհետև Կանադա։ Գերհագեցած այցի ընթացքում Վիգեն Սարգսյանը հանրային առաջնորդության թեմայով դասախոսություն է կարդացել աշխարհի առաջատար համալսարաններից մեկի սաների համար, հանդիպել Ամերիկայի հայ համայնքի հետ, ներկայացրել զինված ուժերի բարեփոխումները, առաջիկա ծրագրերն ու անելիքները։ Միացյալ Նահանգներից Վիգեն Սարգսյանի գլխավորած պատվիրակությունն ուղևորվել է Կանադա, որտեղ մասնակցել է ՄԱԿ-ի խաղաղարարության նախարարական համաժողովին։ Միացյալ Նահանգների այցի օրակարգը սկսվում է Կալիֆոռնիայի Լոս Անջելեսի համալսարանում։ Ողջ մոլորակում լավագույնների շարքին դասվող կրթօջախի Լասկին հանրային կապերի դպրոցի սաների և դասախոսական կազմի առջև Վիգեն Սարգսյանը հանդես է գալիս հանրային առաջնորդության մասին դասախոսությամբ, ինչից հետո ներկայացնում Հայաստանի բանակաշինության և այս փուլում իրականացվող լայնածավալ բարեփոխումների ընթացքը, մասնավորապես ազգ-բանակահայեցակարգն ու դրա ներդրումը հանրային կյանքի ամենատարբեր ոլորտներում, խոսում Ղարաբաղյան հակամարտության, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների և տարածաշրջանային այլ խնդիրների մասին, վերջում պատասխանելով ներկաների հարցերին։ Այնուհետև հանդիպումն է Լոս Անջելեսի քաղաքապետ Էրիկ Գարսետիի հետ։ Իսկ այդ ընթացքում Լոս Անջելեսում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսությունում Միացյալ Նահանգների առաջատար հայկական լրատվամիջոցների ներկայացուցիչները նախապատրաստվում էին Վիգեն Սարգսյանի հետ հարցազրույցին։ Նախարարը մանրամասն անդրադառնում է վերջին օրերին աղմուկ հանած և ականհայտորեն լրագրողներին հետաքրքրող զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրինագծի առավելություններին, ներկայացնելով զինված ուժերում իրականացվող ծրագրերը և բնականաբար հարցեր հայկական բանակի սպառազինման, մարտական դիրքերում ընթացող ինժեներական և տեխնիկական հագեցման աշխատանքների, ռազմաարդյունաբերության զարգացման ծրագրերի, սահմանային իրադրության, ապրիլյան պատերազմից հետո արված հետևությունների, Ղարաբաղյան հակամարտության բանակցային գործընթացի ու կարգավորման հեռանկարների մասին։ Այս վերջին շաբաթները նշանավորվել են հարաբերական ավելի անդոր հանգիստ վիճակով, բայց ես մշտապես դա ասել եմ և ուզում եմ կրկնել, մենք երբեք պետք է դրանից եզրահանգումներ չանենք։ Ռազմական գործում չափազանց կարևոր է ներուժը, չափազանց կարևոր է կարողությունը որևէ վիճակ փոխելու և միևնույն ժամանակ չափազանց կարևոր է քո հակառակորդի որոշումների կայացման մեխանիզմը։ Մենք գործում ենք շատ անկանխատեսելի հակառակորդի հետ, որը չունի ժողովրդավարական վերահսկողության մեխանիզմներ, որը չունի քաղաքացիական վերահսկողության մեխանիզմներ զինված ուժերի նկատմամբ, և որոշումների կայացումը այդ երկրում կարող է պայմանավորված լինել բազմաթիվ հանգամանքներով, որոնք այդ թվում հակամարտության հետ որևէ առնչություն չունեն։ Հետևաբար ես կարծում եմ, որ իրենք շարունակելու են օգտագործել Ղարաբաղյան հակամարտությունը որպես իրենց ներքին քաղաքականության կարևոր գործիք, որպես միջոց նաև ճնշում գործադրելու հենց իրենց ներսի հասարակության վրա։ Մենք ոչ հանդարտ վիճակից, ոչ զինադադարի լիարժեք կատարումից, որը միջազգային պարտավորություն է, պետք է շատ հանգստության մեջ չհայտնվենք։ Մենք միշտ պետք է պատրաստ լինենք, մենք միշտ պետք է մարտունակ լինենք, և որ օրի պետք է բարձրացնենք մեր զինված ուժերի կարողությունները արձագանքելու ցանկացած մարտահրավերին։ Ավելի ուշ հայկական պատվիրակությունը հյուրընկալվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների հայոց արևմտյան թեմի առաջնորդարանում, որտեղ Վիգեն Սարգսյանը համայնքի մեծաթիվ ներկայացուցիչների առջև հանդես է գալիս ծավալուն ելույթով, անդրադառնալով հայկական բանակի արդիականացման ծրագրերին։ Բանակի մարտունակության և զինվորական ծառայության գրավչության բարձրացում, ռազմաարդյունաբերության զարգացում, ռազմակրթական ծրագրերի բովանդակային փոփոխություններ, գիտելիքահենք բանակի ձևավորման անհրաժեշտություն և այլն։ Գաղափարը, որ դրված է մեր բանակի արդիականացման հիմքում, դա հետևյալ գաղափարն է. Երբ որ կյանքը քեզ պարտադրում է բարդ ընտրություն, դու պետք է սովորես այդ բարդությունը առավելություն դարձնես։ Եթե մենք պետք է շարունակենք
մեծ զինված ուժեր ունենալ, ուրեմն մենք պետք է սովորենք որպես ազգ, որպես ժողովուրդ այդ մեծ զինված ուժերը դարձնել առավելություն եւ ոչ թե բարդություն մեր տնտեսության համար։ Մարտունակության բարձրացում ասելով մենք հասկանում ենք առաջի հերթին զինված ուժերի համալրումը ժամանակակից պարազինությամբ ու ռազմական տեխնիկայով, որը կատարվում է միանգամից մի քանի ուղությամբ։ Դուք գիտեք, որ Հայաստանը հատուկ պայմաններով վարկ ստանալով Ռուսաստանից ընթացիկ տարվա մեջ եւ հաջորդ տարվա համար պլանավորում է գերժամանակակից որոշ սպառազինություն եւ ռազմական տեխնիկա ձեռք բերել Ռուսաստանի Դաշնությունից։ Այդ գործընթացը հիմա ընթանում է եւ լրջապես փոխում է այն խախտված հավասարակշռությունը սպառազինության, որ գոյություն ուներ մեր տարածաշրջանում։ Երկրորդ ուղղությունը, որը շատ ակտիվ զարգացման փուլում է գտնվում, դա ռազմարդյունաբերական պետական համալիրի զարգացումն է։ Մենք կարևոր աշխատանք կատարեցինք այս անցնող տարվա ընթացքում 16 թվի հատկապես ապրիլից հետո առաջնագծի անվտանգության մակարդակի կտրուկ բարձրացման տեսակետից։ Տեսադիտարկման սարքերի եւ հատուկ սենսորային միջոցների շնորհիվ այսօր առաջնագիծը անհամեմատ ավելի ապահով է հնարավոր ներթափանցման փորձերից, դիվերսիոն գործողություններից հակառակորդի, եւ թեև դա չի լուծում խնդիրն ամբողջությամբ, զգալիորեն փոխվել է առաջնագծում վերահսկողություն ունենալու մեր զինված ուժերի կարողությունների տեսակետից։ Հաջորդ ուղությունը, որի մասին ուզում եմ ձեզ պատմել, դա բժշկական ծառայությունների որակի բարձրացումն է, որովհետև չափազանց կարևոր է բանակի համար, հատկապես մարտական գործողություններ վարող բանակի համար ունենալ համապատասխան բժշկական ծառայություն եւ բժշկական հնարավորություններ։ Առաջի կարևոր քայլը, որ մենք մտադիր ենք կատարել արդեն եկող տարի մեկնարկելով ծրագիրը, դա նոր կենտրոնական ռազմական հոսպիտալի կառուցումն է։ Հանդիպումն ակնհայտորեն հաջողված է։ Բանակը կարևորագույն կառույց է, որի հանդեպ սփյուռքահայության վերաբերմունքը շեշտադրված է։ Ու երբ մեր հայրենակիցները բանակի մասին տեղեկությունները ստանում են ոչ թե մամուլից, այլ առաջին ձեռքից, տպավորությունները կտրուկ սրբագրվում են։ Բացարիք գնահատական պետք է դալ այն հրաշալի ներգայացումին, որ լուսաբանեց այսօրվա մեր pedagogical ցանկի մեջ այն հիմնական ռազմավարությունը, որը գմշակվի, գծրակրվի իքին ամեն ժողովության, Հայաստանի եւ Արցախի անսասանության եւ պաշտպանության համար։ Պաշտպանության նախարարի ներկայացումը բոլորը շատ ջերմորեն ընդունեցին եւ կարծում եմ այդ բոլոր նախագծեր, որ ինքը առաջարկեց, որ պետք է իրագործվի, եւ նաեւ մեր բարերարները, մեր մեծահարուստները ինչ որ չափով կարող են օգտակար լինել այդ իրագործումները կատարելու համար։ Մեկ կարևոր բան, որը ցավ ինձ շատ տպավորեց շիտակը, ասա մենք ուզենք այնպեսի զինվորներ ունենալ, որոնք համասարան կացած են 1-2 տարի քոնե, զարգացած են, որպեսզի բանակի մեջ կարողանան համբյուտերային կորդերով զբաղվել եւ այլն, որպեսզի բանակի մագարտակը բարձրանա։ Լոս Անջելեսից հայկական պատվիրակությունը մեկնում է Կանադա, Վանկուվեր, որտեղ մեկնարկում է ՄԱԿ-ի խաղաղարարության նախարարական համաժողովը։ Խաղաղարարությանը նվիրված խոշորագույն այս համաժողովին մասնակցում է ավելի քան 500 մասնակից շուրջ 80 երկրից։ Քննարկումների հիմնական թեմաները նվիրված են ՄԱԿ-ի խաղաղարար առաքելությունների արդյունաբերության բարձրացմանը։ Բանախոսների կարծիքով ՄԱԿ-ի անդամ պետությունները պետք է հստակ քայլեր ձեռնարկեն այս ուղղությամբ։ Համընդհանուր համոզմունքով միավորված ազգերի կազմակերպության դրոշի ներքո իրականացվող խաղաղարար առաքելություններն այս պահին եղած լավագույն գործիքներից են աշխարհի տարբեր անկյուններում առկա հակամարտությունները կասեցնելու, զանգվածային բռնություններն ու մարդասիրական աղետները կանխելու համար, ինչը պարտադրում է կենտրոնացնել ջանքերը միասնական գործողությունների արդյունավետությունը բարձրացնելու համար։ Համաժողովի աշխատանքներին մասնակցում է նաև աշխարհահռչակ դերասանուհի ՄԱԿ-ի բարի կամքի դեսպան Անջելինա Ջոլին, ում ելույթը նվիրված է եղել ողջ աշխարհում սեռական բռնությունների դեմ միասնական պայքարի անհրաժեշտությանը։ Հայաստանը բացառիկ երկրներից է, որն առավելագույն ջանք է ներդրում խաղաղարար առաքելություններում։ Ըստ Վիգեն Սարգսյանի, մեր երկիրը պատրաստ է շարունակել մասնակցությունն այդ ծրագրերին, խորապես գիտակցելով դրանց կարևորությունը։ Լիբանանում UNIFIL, Մալիում MINUSMA, ինչպես նաև ՆԱՏՕ-ի գլխավորությամբ Կոսովոյում եւ Աֆղանստանում իրականացվող խաղաղության եւ կայունության պահպանման առաքելություններին ուժեր տրամադրելուն զուգահեռ Հայաստանը ստեղծում է ազգային խաղաղապահ ուսումնասիրություն։
ուսումնական կենտրոն, հետագայում այն որպես միջազգային խաղաղապահ ուսումնական կենտրոն հավաստագրելու նպատակով, ինչպես նաև պատրաստում է երկու նոր կարողություններ՝ ՄԱԿ-ի խաղաղապահ առաքելություններով ընդգրկելու համար։ Նշում է նախարար Սարգսյանն ու ավելացնում, որ 2015 թվականի սեպտեմբերին Հայաստանի ստանձնած երկու հանձնառությունները, երկրորդ մակարդակի դաշտային հոսպիտալը եւ ինքնաշեն պայթուցիկ միջոցների հայտնաբերման կարողությամբ ինժեներական ստորաբաժանումը, արդեն գրանցվել են ՄԱԿ-ի խաղաղապահության կարողությունների պատրաստության համակարգում եւ ստացել առաջին մակարդակի կարգավիճակ։ Վանկուվերի հայկական համայնքը մեծաթիվ չէ, սակայն չափազանց կազմակերպված է։ Հայ կենտրոնն այն վայրն է, որտեղ որպես կանոն հավաքվում է հանրությունը համայնքի համար կարևոր իրադարձություններին։ Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի այցը Վանկուվեր հենց այդպիսի իրադարձություն է։ Համայնքի ներկայացուցիչների խնդրանքով Վիգեն Սարգսյանն անդրադառնում է հայկական զինված ուժերի արդիականացման աշխատանքներին, ներկայացնելով քայլերը, որոնք կատարվում են բանակի մարդունակության բարձրացման, նոր սպառազինության ձեռքբերման, մարտական հերթապահությունն առավել անվտանգ դարձնելու ուղղությամբ։ Վիգեն Սարգսյանը ներկաներին պատմում է նաև ռազմաբժշկական և ռազմակրթական ուղղություններով սկիզբ առած խորքային բարեփոխումների մասին։ Մեր սպաները պետք է լինեն ամենապատրաստված, ամենաունակ, ամենաանուն սպաները։ Եվ հիմա սկսում ենք ռազմական համալսարանի լուրջ վերակառուցման ծրագիր, որտեղ պետք է սպորտ համալիր լինի, լողավազան լինի, գրադարան լինի, էլեկտրոնային computer lab լինի, որ կարողանան տաները անդադար զարգանալ։ Հանդիպումից անմիջապես հետո հայկական պատվիրակությունը մեկնում է Մոնրեալ։ Այստեղ առաջին կանգառը Կանադայի ռազմակրթական հաստատություններից մեկում է՝ Սեն-Ժան թագավորական ռազմական քոլեջում։ Վիգեն Սարգսյանին ծանոթացնում են կրթօջախի պատմությանը, գործունեության առանձնահատկություններին։ Հայաստանի պաշտպանության նախարարն էլ կանադացի գործընկերների հետ կիսվում է ռազմամարզական ուղղվածությամբ ավագ դպրոցի հայկական Մոնթե Մելքոնյանի անվան վարժարանի փորձով։ Պայմանավորվում են քննարկել համագործակցության հնարավորությունները եւ ուղղությունները։ Ավելի ուշ հանդիպումն է Մոնրեալի հայ համայնքի հետ։ Վիգեն Սարգսյանի այցի հանդեպ ուշադրությունն ակնհայտորեն շեշտադրված է եւ պատահական չէ, որ համայնքի կենտրոնի դահլիճում ասել գցելու տեղ չկա։ Նախարարը ներկայացնում է բոլոր այն ծրագրերը, որոնք այս պահին իրականացվում են բանակում, կետառկետ նշում ուղղությունները, որոնց վրա կատարվում է հիմնական շեշտադրումը եւ խոսում առաջիկա անելիքների մասին։ Փորձում ենք խելացի սպառազինությամբ ձեռք բերել այն միջոցները, որոնք թույլ են տալիս տարիների ընթացքում Ադրբեջանի կուտակած առավելությունը զրոյացնել կամ նվազեցնել, այսինքն պաշտպանական առաջի հերթին միջոցներ, որոնք թույլ են տալիս չեզոքացնել առավելությունը, որ իրենք կարող էին ձևավորել, մյուս կողմից հարձակվողական այնպիսի զենքեր, որոնք թույլ կտան զսպել հակառակորդի հնարավոր ախորժակը եւ ցանկությունները։ Վիգեն Սարգսյանի ելույթը դահլիճն ընդունում է բուռն ծափահարություններով։ Բանակը ճիշտ ճանապարհով է գնում, բոլորի համոզմունքն է։ Պաշտպանության նախարարը այն ծրագիրները, որոնք ներգայացուց իսկապես յուրաքանչյուր հայու համար բարդավորություն կտնե։ Զորավիկ կանգնելու հայոց սպանագին, զորավիկ կանգնելու հայ զինվորին, հայ ըսպահին, որ իր կյանքը գնձայապերե իր հայրենիքին, իր հայրենիքի հողը, իր հայրենիքի արժանապատվությունը պաշտպանելու համար։ Հետաքրքրականներ լսելը բոլոր բարոն Վիգեն Սարգսյանի նախարարի ներկայացած նյութերը, հարցումները, որ հարցվեցավ, ընդհանրապես հարցումներ էին, որ բոլորս կմտածեինք, եւ ընդհանրապես շատ լավ ծերնարկման էր, շատ ավելի դերեգություն ունինք հիմա ներկայիս, քիչ ավելի հանգիստ ենք դիտնալով, որ մեր փանագը Գարտիանա, Գալեթեբի արջև գհարաջ թիմե, անպայման անիգա մեր բոլորիս ուրախացնե։ Այցի վերջին օրվա առաջին օրակարգային կանգառը հայ բարեկորցական ընդհանուր միության Ալեք Մանուկյան վարժարանն է։ Նախարար Սարգսյանին այստեղ դիմավորում են սաները Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինանշանով եւ կարդում իրենց պատրաստած նամակը հայ զինվորին։ Հայրենիքիս պաշտպան զինվորներուն, ով հայ զինվորներ, դուք քաչ հերոսներ, մենք հայեր դարաջված 4 կողմ ձեզ միշտ կհիշենք ամեն օր։ Մենք հայրենիք, սիրուն Հայաստան, դուք պաշտպան գեցաք հերոս սահմանին անքուն ու անվախ, հերոս զինվորներ, մեր հոգին ու սիրտ ձեզ միշտ բահավան։ Ոտքի կգանքնիկ իբադիվ ձեզի, հայրենիքի պաշտպան հզոր զինվորի։ Վարժարանի դահլիճում հավաքված ծաների ողջույնի խոսքից հետո, շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար, Վիգեն Սարգսյանը նշել է, որ այլ երկրների այցերի ընթացքում մշտապես կարևորել է հանդիպումները հայկական դպրոցներում, քանի որ առանց դպրոցների անհնար է պահպանել հայկական ինքնությունը։
Մոնրեալի նույն տարածքում է գտնվում նաև հայ հեղափոխական դաշնակցության Սուրբ Հակոբ վարժարանը։ Այստեղ նույնպես նախարարին ընդունում են ընդգծված ջերմությամբ։ Քիչ ավելի ուշ Վիգեն Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը հարգանքի տուրք է մատուցում հայոց ցեղասպանության սրբադասված նահատակների հիշատակին, ավարտելով Հայաստանի պաշտպանության նախարարների առաջին անգամ Կանադա կատարած այցի օրակարգը։ Իմ գործընկերներն այս շաբաթ այցելել են Հանրապետության հյուսիսարևելյան սահմանագոտի, հետևել շուրջօրյա հերթապահությանը և զրուցել առաջին գծում կանգնած տղաների հետ։ Ժառանգական Գասպարյան, եսը Ժառանգից դուրս գալ 3 հայ։ Ուսումը Այսպես է սկսվում հայրենիքի պաշտպանի յուրաքանչյուր օրը զորամասում, շարունակվում 2 տարի, կատարելագործելով նրա գիտելիքներն ու կարողությունները, ձևավորելով խելացի ու մարտունակ զինվորի կերպարն ու նկարագիրը։ Տանկի հրամանատար եմ, սովորում ենք ամեն ինչ տանկի մասին, եւ վարել ենք սովորում եւ կրակել։ Սերժանտ Գրիգորյանը զորամասի օրինակելի զինծառայողներից է, շուտով կավարտի ժամկետային ծառայությունը, ասում է, այնինչ հասցրել է ձեռք բերել բանակում իրեն կուղեկցի ամբողջ կյանքում։ Իմ կարծիքով թեև դժվարություններով լի է անցնում ծառայությունը, բայց անցնում է հագեցած եւ ինձ թվում է ծառայության մեջ սովորած ամեն ինչը պետք է գա քաղաքացիական կյանքում, թե ուսման մեջ եւ թե աշխատանքի մեջ, որպես մարդ, որպես մասնագետ կայանալու համար։ Բանակային ընկերոջ կարծիքին համամիտ է նաև ապագա իրավաբան Երևանի պետական համալսարանի ուսանող կրտսեր սերժանտ Գագիկ Հովսեփյանը։ Շատերի պես նա էլ ծառայության էր եկել այլ պատկերացումներով։ Այժմ սեփական փորձով է համոզվել, բանակը յուրօրինակ դպրոց է ու կարևոր շրջափուլ յուրաքանչյուր երիտասարդի համար։ Զորամասում առօրյան բավականին հագեցած է լինում, քանի որ ես եկա համալսարանից արդեն բանակ, մտածում եմ, որ ԱԱԿ-ին հետ կմնամ իմ ուսումից եւ այլն եւ այլն, բայց ծառայությունը այնպես է ստացած, որ լինում են դեպքեր, որ դու կարող ես մասնակցես այնպիսի մրցումների, խաղերի, որ կարող ես նաև վերհիշել այն ամենը, ինչ որ դու անցել ես։ Օրինակ մասնակցել եմ ես հայ ասպետի կորպուսում, գրավել ենք առաջին տեղը։ Զորամասում ակտիվ մարզումներն անցկացվում են օրվա կարգացուցակի պահանջներին համապատասխան, որ զենքից գրակելը պաշտպանվելու եւ հակառակորդին պատժելու միակ ելքը չլինի։ Կարևոր է, որ զինվորների ֆիզիկական պատրաստությունն էլ գերազանց լինի։ Լսարաններում էլ զինծառայողների տեսական հմտություններն են ամրապնդվում։ Բանակային ծառայության այբուբենը սերտող զինվորները միշտ պետք է պատրաստ լինեն իրենց առջև դրված խնդիրը գերազանց կատարելու։ Ես կարծում եմ, որ քանչուր զինվոր պետք է հասկանա, թե ինչի համար է մեկնում ծառայության։ Ես իմ անձնական օրինակով կարող եմ ասել, որ քանի ամսվա ընթացքում շատ բան եմ ձեռք բերել, օրինակ ընկերներ, նոր գիտելիքներ։ Մի քանի ամսից Կարեն ու նրա ընկերները ևս կբարձրանան խրամատներ։ Մինչ այդ մարտական հենակետում նրանց ավակներն են՝ զորու գիշեր անքուն աչքով հսկելով հայրենի երկրի անդորը։ Մարտական այս հենակետը հագեցած է պաշտպանվելու եւ հակահարված տալու համար անհրաժեշտ բոլոր միջոցներով եւ ենթակառույցներով։ Այստեղ ու այս դիրքից հակառակորդը վերահսկելի է բոլոր կողմերից։ Նրա յուրաքանչյուր սանձարձակ քայլ ու ոտնձգություն անմիջապես կասեցվում է, կրակոցը լրացվում, պատասխանը լինում դիպուկ ու նպատակային։ Դիրքերն ամուր են, անսասան ու սա միայն ամենօրյա աշխատանքի արդյունքը չէ։ Զինվորներն ու սպաներն արցանագրում են։ Այստեղ հարաբերական խաղաղության լավագույն երաշխավորները կարգապահություն ու միասնություն են, թեև բոլորն էլ տարբեր ընտանիքներից են, բնավորության տարբեր գծերով, նախասիրություններով ու տարիքային տարբերությամբ, սակայն հավասար է բոլորի նվիրումը, առաքելությունն ու սուրբ պարտքը, հայրենիքի սահմանները անառիկ պահել է։ Դիրքի անձնակազմը մշտապես իրանք աչալուրջ են, պահում են դիրքը ոնց որ պետք է։ Ամենօրյա կատարվում, ասենք, ինժեներական աշխատանքները, նրա համար, որ ասենք մեր, ասենք, զինծառայողները ավելի ամրապնդվեն, ավելի ամուր լինեն, ավելի ապահով լինեն։ Զինծառայողների կողքին սպաներն են, որ հաճախ ու պարբերաբար այցելում են, ստուգումներ անցկացնում, հետևում ծառայության ու խորհուրդներ տալիս։ Զորամասի հրամանատարի տեղակալը ենթականների կողքին է եւ յուրաքանչյուր այցի ժամանակ փոխանցում է իր փորձն ու գիտելիքները։ Ստուգումների նպատակը հիմնականում ունի վերահսկողության բնույթ, անձնակազմի շրջանում միջազգային փոխհարաբերությունների, նրանց պատրաստվածության, ամեն ժողովը պատրաստ լինելու հակառակորդի կողմից ոտնձգությունների կամ սադրանքներին դիմակայելու համար։ Ինչպես ցերեկը, այնպես էլ գիշերը հենակետում մարտունակություն ու խիզախությունն անսահման են սահմանել ապահով ու հուսալի ձեռքերում։ Ու այսպես ամբողջ երկայնքով դիրքապա տղաների հորդորն է, թիկունքում թող հանգիստ լինեն ու նաև համոզված, հորիզոնները հայկական են, հայկական ոգով ու անպարտելի կամքով։ Ինչ թվում է, յուրաքանչյուր զինվոր պետք է կոներ ծառայության ընթացքում մի քանի անգամ տեստի, թե ինչա դիրքային ծառայությունը, քանի որ լրիվ ուրիշ ծառայություն է, լրիվ ուրիշ աշխարհաս։ Այն գիտակցումով ենք ծառայում, որ մեր ծառայության շնորհիվ մեր թիկունքում մարդիկ հանգիստ քնում են, մարդիկ
հանգիստ գնում են աշխատանքի։ Ասատուրը տեղեկատվական անվտանգության մասնագետ է, Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի բակալավրիատուրան ավարտելուն պես զորակոչվել է բանակ։ Համոզված է, զինվորական ծառայությունը ոչ միայն նոր լիցքեր է հաղորդում, այլև օգնում է ճիշտ կողմնորոշվել քաղաքացիական կյանքում, և թյուր է այն կարծիքը, թե բանակը խոչընդոտում է մասնագիտական առաջխաղացմանը։ Հակառակորդի կողմից շարժի նկատվել դիտորդ Սերժանտ Խաչատրյան։ Միջև բանակ գալը որոշել է մագիստրատուրա չտա ընդհանրապես, կարծում եմ թե բակալավրի տված կրթությունը բավական է, բայց բանակում ծառայելուց հետո հասկացա, որ այդ գիտելիքները պետք չի կորցնել, պետք է անպայման սովորել, քանի որ ստեղ դու ստանում ես լրիվ ուրիշ գիտելիքներ, կյանքի գիտելիքներ, այսպես ասած, իսկ արդեն համասարանում ստանում ես այն գիտելիքները, որոնք ես պետք է մասնագիտություն գտնելու և աշխատելու համար։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Այս շաբաթ երկրորդ ընթերցմամբ ընդունվեց զինվորական ծառայության և զինծառայողների կարգավիճակի մասին օրինագիծը, որ նստեղության օրենքի ուժով կարգավորում է բազմաթիվ վիճահարույց հարցեր, հիմնվելով առաջին հերթին արդարության և հավասարության սկզբունքների վրա։ Հաշվի առնելով հանգամանքը, որ չնայած դեռևս ապրիլ ամսից մեկնարկած հանրային քննարկումներին, բազմաթիվ մարդիկ լիարժեք տեղեկացված չեն այդ օրենքի բովանդակության մասին, առաջիկա թողարկումների ընթացքում կփորձենք մանրամասն ներկայացնել նախատեսվող փոփոխությունները։ Շուրջ երկու ամիս անց կսկսվի ձմեռային զորակոչը, հունվարի սկզբից մինչև վերջին օրը կանցկացվի զինուժի համալրման գործընթացը, շատերը կզորացրվեն, շատերն էլ նոր կմեկնեն ծառայության։ Հենց նրանց ու հաջորդ զորակոչերի մասնակիցներին է վերաբերում նոր օրենքը, զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին փաստաթղթում կատարվել են խմբագրումներ։ Բոլոր այն զորակոչիկները, որոնք նախկին օրենքով օգտվում էին բնակավայրին մոտ ծառայելու, թե մոտ տեղակայված զորամասում ծառայելու արտոնությունից, այժմ իրավունք ունեն չծառայել, չընդգրկվել, չընդգրկվելու մարտական հերթապահության մեջ։ Նրանք կարող են ընդգրկվել մարտական հերթապահության մեջ միայն մի դեպքում, եթե իրենք են ցանկանում։ Ռազմական փորձագետների կարծիքով սա չափազանց կարևոր և առանցքային փոփոխություն է։ Նախկինում սահմանված մինչև 150 կիլոմետր հեռավորության փոխարեն սոցիալական սահմանված խմբի զինակոչիկին զորակոչել, բայց չուղարկել մարտական հերթապահության։ 6 ամիսը 1 նա կարող է գալ Արցակուրտ։ Սա շատ հաջող կարգավորում է այդ առումով, իսկ նախկին կարգավորումը որոշակի դժվարություններ էր առաջացնում բաշխման ծառայության վայրերի նշանակման գործընթացում։ Նոր օրենքը ևս մեկ փոփոխություն ունի, կարգավորում է նաև եղբայրների զինծառայության վերաբերյալ հարցը։ Նախկինում նույն զորակոչին մասնակցող եղբայրները կարող էին ծառայել մեկ զորամասում, սակայն այլեր տարբեր զորակոչերին մասնակից եղբայրների հարցը։ Ծնողները ստիպված էին լինում դիմել պաշտպանական գերատեսչության ղեկավար կազմին, խնդրել որդուն ուղարկել եղբոր զորամաս։ Այսինքն այդ խնդիրը հանվեց, այսինքն դա օրենքի ուժ ստացավ, և մարդիկ իրավունք են ձեռբերում, եթե մի ընտանիքից են, համատեղ ծառայել, միջև եթե իհարկե առաջին զորակոչվողը միջև 17 ամիսն է, որ ծառայում է տվյալ զորամասում։ Սրանք նոր ընդունված օրենքի ընդամենը մի քանի փոփոխություններն են։ Զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքը կարգավորում է քաղաքացիների մասնակցությունը հայրենիքի պաշտպանությանը, ձևակերպում է զինծառայողի սոցիալական երաշխիքները, սահմանում է այլ ընտրանքային ծառայության տարբերակները և արտոնությունները։ Դավիթ Դավթյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։ Թողարկման այս հատվածում անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք այլ ուշագրավ դրվագներ մեկ տեսաշարով։ Նոյեմբերի 11-ին Մայր Հայաստան թանգարանում տեղի է ունեցել Հայաստանի ազգային հերոս Մոնտե Մելքոնյանի 60-ամյակին նվիրված հուշ ցերեկույթ։ Միջոցառման մեկնարկն ազդարարվել է ծառատունկով, հերոսի հուշարձանին ծաղիկների ու ծաղկեպսակների խոնարհմամբ։ Հուշ ցերեկույթի ընթացքում ելույթներով հանդես են եկել Մոնտեի մարտական ընկերները։ Մայր Հայաստան ռազմական պատմության թանգարանը Մոնտեի ծննդյան 60-ամյակի արթիվ հանդես է եկել նոր ցուցադրությամբ։ Նոյեմբերի 16-ին էլ Եռաբլուր զինվորական պանթեոնում ոգեկոչման միջոցառում էր։ Այդ օրը լրացավ ապրիլյան քառորյա պատերազմի մասնակից Արցախի հերոս Ռոբերտ Աբաջյանի ծննդյան 21 ամյակը։ Աբաջյանն ապրիլյան պատերազմի առաջին զոհերից էր։ Ապրիլի 2-ին նա դիմագրավեց հակառակորդի մեծականակ ուժերին և մարտնչեց մինչև վերջին փամփուշտը, հետմահու արժանանալով Արցախի հերոս բարձրագույն կոչման, ոսկե արծիվ և մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանների։ Նոր Քմարաշ վարչական շրջանի քաղաքային պանթեոնում նոյեմբերի 17-ին տեղի ունեցավ ադրբեջանական կողմի սադրանքի հետևանքով հունիսի 17-ին մահացու հրազանային վիրավորում ստացած Նարեկ Գասպարյանի հուշաքարի բացման արարողությունը։ Ներկա էին պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Արտակ Զաքարյանը, վարչական շրջանի ղեկավար կազմը, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ ու ազատամարտիկներ։
Ներկաները հյուրընկալվեցին նաև Օլիմպոս կրթահամալիրում, որտեղ բացվեց Փարքի սրահ, ինչպես նաև տեղի ունեցավ մշակութային միջոցառում նվիրված զոհված զինծառայողներ Նարեկ Գասպարյանին և Տիգրան Խաչատրյանին։ Նոյեմբերի 18-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանում տեղի ունեցավ օկտեմբերի 23-ից նոյեմբերի 17-ին անցկացված Հայաստանի Հանրապետության Պաշտպանական համակարգի բարեփոխումների ռազմավարական օգանիշերը գերատեսչական վերապատրաստման փորձնական դասընթացի ավարտնատարարող միջոցառումը։ Դասընթացի նպատակն էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանական անվտանգային համակարգի արդյունավետության մակարդակի բարձրացումը, հետազոտությունների արգասիքների հիման վրա կրթության իրականացման։ Դասընթացի արդյունքներն ամփոփող ելույթներով հանդես են եկել Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Արտակ Զաքարյանը, Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի պետ գեներալ լեյտենանտ պրոֆեսոր Հայկ Քոթանջյանը և այլոք։ Միջոցառման ավարտին դասընթացի մասնակիցներին հանձնվել են հավաստագրեր։ Եվ Պաշտպանության նախարարության հետ համագործակցության ծրագրի շրջանակում օրերս Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության ներկայացուցիչները 3-րդ բանակային զորամիավորման սահմանամերձ զորամասերից մեկում նախաձեռնել էին սեմինար քննարկում սպաների և ժամկետային զինծառայողների ներգրավմամբ։ Միջոցառման նպատակն էր զինվորականներին ևս մեկ անգամ ծանոթացնել Կարմիր խաչի միջազգային կոմիտեի գործունեությանը, ներկայացնել միջազգային մարդասիրական իրավունքի կարևոր հիմունքները և դրանց կիրառման կարգը։ Այս շաբաթ ավարտվեցին Հայաստանի Հանրապետության նախագահային կից գլխավոր ռազմական տեսչության երկշաբաթյա ստուգումները Պաշտպանության նախարարության ռազմաուսումնական հաստատություններում։ Իմ գործընկերները եղել են ռազմական համալսարաններում և զորավարժարաններում հետևել քննական ընթացքին։ Գլխավորը ուսման ընթացքում ստացած գիտելիքները գործնականում հստակ ու ժամանակին կիրառելն է։ Այս շաբաթ ավարտվեցին գլխավոր ռազմական տեսչության կողմից Պաշտպանության նախարարության ռազմաուսումնական հաստատություններում անցկացված տեսչական ստուգումները։ Շարային քայլի, մարտավարության, ֆիզիկական և քաղաքային պատրաստության ստուգողական վարժություններ, սրանք տեսչական ստուգումների ընթացքում կուրսանտների և դասախոսական կազմի հանձնած քննական վարժությունների մի մասն են։ Պաշտպանության նախարարության զորավարժաններից մեկում կուրսանտները հանձնում են քաղաքային պատրաստության քննությունը։ Շուտով մոտենում է նաև Լիլիթի հերթը։ Ես ունեմ բարձր տրամադրություն, հուսով եմ, որ կարողանամ դիպուկ կրակ վարել, կտեսնենք։ Լիլիթը նշան է բռնում ու ցաներ գնդացրով կրակ է վարում հեռվում ժամանակ բարձրացող թիրախների ուղությամբ։ Արդյունքը լավ է, սակայն այն չի գոհացնում գերազանցության ձգտող ապագա սպային։ Ձգտում էի ստանալ գերազանց գնահատական, սակայն այսօր հրաձգության արդյունքում ստացա լավ գնահատական, ինչը կարծում եմ այնքան էլ վատ չէ, հաջորդ անգամ կփորձեմ ավելի լավ և դիպուկ կրակ վարել և անպայման կստանամ գերազանց գնահատական։ Հաջորդ փորձությունն ու հաջորդ քննական առարկան կուրսանտները հանձնում են Հովհանես Բաղրամյանի անվան զորավարժանում։ Գլխավոր ռազմական տեսչության սպաները առաջին անգամ հրետանու հրաձգության կրակի կառավարում առարկայից քնություն են վերցնում իգական սեռի կուրսանտից։ Հետախուս առաջապահ նշանակը մեկայթում։ Ավարտական կուրսի ուսանող Լուսինեն թեև ուզված է, սակայն իր գործը լավ գիտի։ Հստակ և վստահ հրամաններ է արձակում, հրամանատարական դիտակետից կառավարում է հրետանու կրակը։ Երկու ակ հաճախածի կրակ։ Մանկուց սպա դառնալ երազած ազատամարտիկի դուստրը հաշված ռոպեների ընթացքում ցրեց իգական սեռի հրետանաուների շուրջ ձևավորված թերահավատությունն ու կոտրեց կարծրատիպերը։ Բնականաբար այդ թերահավատությունը կա թե ֆիզիկական և արդեն մասնագիտական հարցերում, սակայն ամեն անգամ մեր սովորերով և քրտաթիռան աշխատանքով, ինչպես ես, այնպես էլ մնացած աղջիկները ռազմական համալսարանի ապացուցում են, որ մենք ոչ մի բանով պակաս չենք տղաներից և պատրաստ ենք մեր առջև դրված խնդիրը պատվով կատարելու։ Տեսչական ստուգումների շրջանակում արձանագրված բարձր ցուցանիշները ոգևորել էին նաև բուհերի դասախոսներին, ովքեր անթակույց հպարտանում էին կուրսանտների ցուցաբերած արդյունքներով։ Կոնկրետ որպես ռազմական համալսարանի սպա դասախոս ինձ համար մեծ հպարտություն է, որ իմ պատրաստված կուրսանտները, հրետանավոր կուրսանտները կարողանում են տեսչական ստուգումների շրջանակներում ցուցաբերել բարձր արդյունքներ։ Հարևան զորադաշտից հասնող խռնդյունի ու նշնակետերը խոցող պատյուների ձայները ազդարարեցին հետևակի մարտական մեքենայից իրականացվող հրաձգության քնության մեկնարկը։ Քնությունը հանձնողների շարքում անակնկալ հանդիպում ենք Լիլիթին։ Հաջորդ քննական առարկան գերեզանց հանձնելու խոստում տված կուրսանտը փորձում է վանել ավելորդ լարվածությունն ու կենտրոնանալ վարժության կատարման վրա։ Այսօր կատարում ենք առաջին ուսումնական հրաձգային վարժությունը մինում 1-ից։ Եվս մի քանի րոպե և ստանալով համապատասխան հրամանը ծանր զրատեխնիկան առաջ է ընթանում, զբաղեցնելով կրակային դիրքը։ Քննական խնդիրը կատարված է լիարժեք, բոլոր թիրախները խոցված են։
Նախքան հրաձգությունը սկսվել էր, ինչն ասած, ընդհանրապես մտավախություն չունեի, բայց երբ տեխնիկայի մեջ էի արդեն եւ գործնական կատարում էի այդ ձայները, ծուխը, մի տեսակ մի քիչ վախ ընկավ սիրտես, բայց ես կարողացա ինչպես խոսք էի տվել, գերազանց կատարել վարժությունը եւ ստացա գերազանց գնահատական։ Ցանկանում եմ, որ բոլոր ընկերներս նույնպես կարողանան դիպուկ կրակվարել եւ բոլորս էլ ստանան գերազանց գնահատական եւ հուսով եմ, որ մենք կարող ենք, որովհետեւ մենք ամենալավագույնն ենք։ Ներսես Սիվանյան, Վահե Այվազյան, Զինուշ։ Պաշտպանական ոլորտի բարեփոխումների առանցքում ի թիվս այլ ուղղությունների նաև զինծառայողների սոցիալական ապահովությունն է։ Բարեփոխումների կարևորագույն բաղադրիչներից մեկը զինծառայողների բնակավորման խնդիրն է, որն ամենայն հավանականությամբ արդյունավետ ու ողջամիտ լուծում կստանա, ինչի շնորհիվ երկար տարիներ սեփական բնակարանի սպասող զինվորականները խնդրի լուծման անհամեմատ իրատեսական և գործուն հնարավորություն կստանան։ Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը հոկտեմբերի 24-ին Պաշտպանության նախարարության Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանում խոսելով զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին նոր օրենքի նախագծի շուրջ նշել էր. Փորձը ցույց է տալիս, որ տարիներ շարունակ ձգվող բազմաթիվ կոռուպցիոն ռիսկեր պարունակող, ավելի շատ ջլատող, քան հարց լուծող բնակարանային հերթագրման ծրագիրը իրեն չի արդարացրել։ Դրա փոխարեն կարելի է փորձել անցում կատարել մատչելի հիպոտեկային վարկավորման ծրագրի, թեև այդ ծրագրի իրականացումը լրացուցիչ ֆինանսական բեռ է ստեղծում մեր պետական բյուջեի համար, հանձնարարել է մանրամասն ուսումնասիրել և լուծում տալ խնդրին ծրագրի իրագործման նպատակով, և ես գրեթե վստահ եմ, որ մենք հունվարի 1-ից կարողանալու ենք այս համակարգը արդեն գործադրել։ Նախագահի հանձնարարականով խնդիրը մանրամասն ուսումնասիրվել է եւ այժմ արդեն լուծման ուղիներն են հստակեցվում։ Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի գլխավոր խորհրդական Սոնա Ղարիբյանն անձամբ է զբաղվում զինծառայողների բնակարանային ապահովման խնդրի կարգավորմամբ։ Վարկավորումը զինծառայողների համար պետք է իրականացվի 20 տարվա ժամանակահատվածում 9% տոկոսադրույքով, որից 4%-ը նախատեսվում է պետության կողմից սուբսիդավորել, այսինքն 9%-ի 4% բեռը արդեն իսկ դուրս է գալիս սպայի ուսերից, իսկ մնացած 5%-ը ենթադրվում է, որ կփոխատուցվի սպայի աշխատավարձից հաշվարկված և վճարված եկամտային հարկով։ Պատկերացրեք, այդ բեռը այդքան էլ մեծ չի ստացվում, և նախնական հաշվարկներով դա կարող է լինել ամսական 60,000 դրամ, միջև հասնել 100,000-ի, նայած թե ինչ բնակարանի ակնկալիք ունի, ինչ չափի բնակարան է նախընտրում զինծառայողը։ Այս հարցի առնչությամբ զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին նոր օրենքի առավելությունների շուրջ մեզ հետ զրույցում Պաշտպանության նախարարության զինծառայողների սոցիալական պաշտպանության վարչության պետ Սերժ Արուշանյանը մասնավորապես նշում է. Որոշակի սահմանափակումներ կան, ովքեր կարող են օգտվել իրավունքից բնակարան ապահովման։ Ներկայումս այդ սահմանափակումները հանված այս նույն ծրագրի մեջ, այս մշակող ծրագրում չի լինելու այդ սահմանափակում, այսինքն ցանկացած զինծառայող, եթե ինքը սպայական կոչում ունեցող բոլոր զինծառայողները կարող են հավասարաչափ օգտվել տվյալ արտոնությունից։ Տիկին Ղարիբյանը մեզ հետ զրույցի ընթացքում նշեց նաև, որ աշխատանքներ են տարվում սպայակազմին ցանկության դեպքում կուտակային կենսաթոշակային ծրագրին մասնակցելու հնարավորություն ընձեռելու ուղղությամբ։ Որոշել ենք միջև 2021 թիվը հնարավորություն տանք բոլոր զինծառայողներին կամավոր հիմքով միանալ կենսաթոշակային կուտակային համակարգին, իսկ 21 թվականից հետո արդեն նախատեսվում է այս ծրագրով այն սպաները, որոնք որ մուտք գործեն համակարգ, պարտադիր պետք է միանան կենսաթոշակային կուտակային այս ծրագրին։ Արդյունքում նախնական հաշվարկը թույլ է տալիս ակնկալել, որ իր աշխատավարձի 5%-ը հիմնադրամում հավաքող սպան 65 տարեկանից հետո ստանալու է ամսական այնքան թոշակ,
Որքան իր զորացրման պահին զբաղեցրած պաշտոնին հավասար հաստիքում ծառայող սպայի աշխատավարձն է։ Բարեփոխումներ կլինեն նաև զինծառայողների առողջապահական ոլորտում։ Հատկապես մարզային օղակում նախատեսվում է առանձին բժշկական ջոկատների և զինվորական հոսպիտալների միավորումը քաղաքացիական բուժհաստատությունների հետ։ Ազգ բանակ հայցակարգի քաղաքականության ներքո մեր ղեկավարությունը որոշել է մեր ներուժը պոտենցիալ առողջապահության ոլորտում միացնել հասարակությանը և ազգաբնակությանը, կազմակերպել այնպիսի բուժ ծառայությունների մատուցում, որը այս պարին համենայն դեպս Հայաստանի Հանրապետության մարզերում կտարբերվի գործող ծառայությունների մակարդակից։ Պաշտպանության նախարարի գլխավոր խորհրդական Տիկին Ղարիբյանը նշում է, որ այս բոլոր ծրագրերի իրականացումն իրատեսական է և հավաստիացնում, որ արվում է ամեն հնարավորը իշահ ազգային բանակի և զինծառայողների։ Հույս է հայտնում, որ առաջիկայում արդյունքները շոշափելի կլինեն բոլորիս համար։ Նաերը Համբարձումյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։ Պաշտպանական ոլորտի կարևորագույն ուղղություններից մեկը ռազմական կրթությունն է։ Բարեփոխումների խորքային լինելու վկայությունը Մոնտեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանն էր, որի տեղափոխումը Դիլիջան նորեջ բացեց կարևոր այդ կրթօջախի պատմության մեջ։ Այդ իրադարձությունն իրականում միայն սկիզբն էր։ Առաջիկայում կազդարարվի նոր մասշտաբային ծրագրերի մեկնարկի մասին, որոնց շնորհիվ գլոբալ փոփոխություններ կարձանագրվեն ռազմակրթության ոլորտի ամբողջ ճղթայում։ 2017 թվականի փետրվարի 20-ին Պաշտպանության նախարարության և Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի փոխգործակցության շնորհիվ Դիլիջանում մեկնարկեց Թումո բանակ ծրագիրը։ Մայիսից ծրագիրը իրականացվում է նաև Ստեփանակերտի Թումո կենտրոնում։ Այս նախաձեռնության շնորհիվ հարյուրավոր ժամկետային զինծառայողներ հմտանում են համակարգչային ծրագրավորման, ռոբոտաշինության, համակարգչային գրաֆիկայի և թվային երաժշտության ստեղծման ոլորտներում։ Թումո բանակ ծրագրի նպատակն է համադրել բանակի պաշտպանական և կրթական գործառույթները, զինվորներին հաղորդել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին առնչվող խմտություններ և ունակություններ, որոնք հետագայում կօգնեն աշխատանքի ընդունվել ուսումնական հաստատություններում առավել արդյունավետ ուսանել։ Լրացուցիչ կրթական հնարավորությունների ստեղծումը Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի առաջադրած ազգ բանակ հայեցակարգի կարևոր բաղադրիչներից է։ Արդյունքում ժամկետային ծառայությունը հայրենիքին պարտ կատարուց զատ վերաճում է լրացուցիչ կրթություն ձեռք բերելու հնարավորություն։ Գերագույն գլխավոր հրամանատարի մշտական ուշադրության ներքո գտնվող Թումո բանակ ծրագիրը հայկական բանակի զինվորներին հնարավորություն կընձեռի ձեռք բերել գիտելիքներ և հմտություններ, որոնք կբարձրացնեն նրանց մրցակցությունը թե ծառայության ընթացքում, թե զորացրվելուց հետո։ Բացի այդ, ծրագրի շնորհիվ զինվորները կկարողանան կողմնորոշվել ապագա մասնագիտության ընտրության արդյունքում։ Օրինակ, որոշ զինվորներ, որոնք նախկինում չէին էլ մտածել ծրագրավորող դառնալու մասին, մասնակցելով դասընթացին և ձեռք բերելով համապատասխան հմտություններ, հետագայում իրենց ուժերն են փորձում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Նախագիծը ավելի շատ օգտակար է զինծառայողներին, այնքանով որ զինծառայողը քաղաքացիական կյանքից հետո բանակում չի մոռանում իր գիտելիքները և նաև նպաստում է բանակի հզորացմանը։ Ապագան տեղեկատվական տեխնոլոգիաներին է և բանակը նույնպես պետք է շարժի այդ ուղղությամբ, զարգանա համաչափ։ Նախաձեռնության պատասխանատուները հավաստում են, ժամանակի ընթացքում այս ծրագիրը ոչ միայն մասնակիցների քանակական աճ, այլև աշխարհագրական ընդլայնում կունենա։ Իսկ մինչ այդ զինված ուժերի կապի և ավտոմատացված կառավարման համակարգերի վարչությունում արդեն իսկ ժամկետային ծառայություն են անցնում տեղեկատվական և հաղորդակցական տեխնոլոգիաների ոլորտներում մասնագիտացած զինվորները։ Ոլորտի առաջատար մասնագետների անցկացրած անկախ մրցույթի շեմը հաղթարած զինվորները իրենց ունակություններն ու հմտությունները ծառայեցնում են յուրովի ամրապնդելով ազգային բանակի մարտունակությունը։ Այստեղ ներգրաված են բոլոր ասպեկտները, որոնք որ ընդհանրապես պետք է տետե ոլորտում որոշակի առաջընթաց ունենալու համար և բոլոր ասպեկտներով ստեղ ներգրաված են համապատասխան մասնագետներ և մյուս եկող սերումներին, ովքեր որ իրոք տիրապետում են ուման այդ ունակությունները, միանշանակ իրենց համար դա շատ հնարավորություն է ստեղ դրսևորելու։ Ժամկետային զինծառայողների ներուժն ու մասնագիտական ունակությունները նպատակային կիրառող նմանաբնույթ ծրագիր եկող տարի կիրականացվի նաև ռազմարդյունաբերական կոմիտեի կողմից։ Դրանում ներգրավվելու և ժամկետային զինծառայության ընթացքում մասնագիտական հմտությունները ռազմարդյունաբերական ոլորտում ծառայեցնելու հնարավորություն կտրվի ինժեներական և տեխնոլոգիական բնագավառներում խորը մասնագիտական գիտելիքներ ունեցող զորակոչիկներին։ Դա հնարավորություն կտա Հայաստանի զինված ուժերում օգտագործել զինակոչիկների ինտելեկտուալ ներուժը, ինչպես նաև զինակոչիկներին հնարավորություն կտա ծառայության ընթացքում բարձրացնել իրենց մասնագիտական ունակությունները։
Գիտելիքային բանակի կայացման եւ ամրապնդման համար սակայն բավարար չէ աշխատանք իրականացնել միայն ժամկետային զինծառայողների շրջանում։ Զինծառայողների ոչ թե քանակական, այլ որակական չափորոշիչների բարձրացման, դրանց արդյունավետ կիրառման համար կրթական լուրջ բարեփոխումներ են անհրաժեշտ նաեւ սպայակազմի շրջանում։ Հիմնական գաղափարախոսությունը այդ փոփոխության այն է, որ մեր կուրսանտները ռազմական ուսումնական հաստատություններում սովորող պետք է ինտեգրված լինեն կրթական մեր ողջ համակարգի մեջ, կարողանան լավագույն մասնագետների մոտ ստանալ իրենց կրթությունը հանրակրթական առարկաների գծով, կարողանան օգտվեն մեր կրթական համակարգում օրորի ավելացող հնարավորություններից։ Այս համատեքստում լրջագույն եւ թերևս կարևորագույն բարեփոխումները իրականացվեցին Մոնթե Մելքոնյանի անվան վարժարանում, որի սաները տարիներ հետո անցնելով զինծառայության պետք է օրինակ ծառայեն ժամկետային զինվորներին, ունենան բազմակողմանի կրթություն, վարժ տիրապետեն համակրթչային տեխնոլոգիաներին։ Եվ թեպետ գիտելիքահենք, այսինքն հիմնական գործառույթներից զատ նաեւ կրթական ոչ ֆորմալ ուսումնական գործառույթները իրականացնող զինծառայողի գիտելիքները նպատակային եւ արդյունավետ կիրառող բանակի ձևավորման համար դեռևս ահռելի աշխատանք է պահանջվում։ Այդուհանդերձ ճանապարհը ընտրված է, ուղենիշները հստակ գծված։ Ներսես Իվանյա, Վոլոդյա Տերաստացատրյան, Զինուժ։ Եվ այս շաբաթ հայկական բանակը տոնեց բուժ ծառայողի օրը։ Պատկերացնել բանակն առանց ռազմական բժիշկների ուղղակի անհնար է։ Նրանք պատրաստ են նույնիսկ գնդակների եւ արկերի տարափին ներքո հասնել օգնության կարիք զգացող մարդիկներին, եւ դա նրանց առաքելությունն է։ Առաքելություն, որի կարեւորությունն անհնար է գերագնահատել։ Վիրահատություններ նկուղներում ու վրաններում, մոմի եւ ճրակի աղոտ լույսի ներքո։ Կյանքի ու մահվան սահմանագծում հրաշքներ գործած ռազմաբժշկական ծառայությունը 25 տարեկան է։ Եթե մեր ժամանակների խաղաղ պայմաններում բուժ ծառայողի անգամ ամենաբարդ գործողությունները նկալվում են որպես սովորական երևույթներ, ապա պատերազմի դաշտում բժշկի յուրաքանչյուր վիրաբուժական միջամտություն չես կարող այլ կերպ քան մեծագույն մարդասիրություն ու հրաշագործություն բնորոշել։ Հիրավի, հրեբոցերի մեջ ծնվեց հայ բուժ ծառայողը, ում մասնագիտական տոնը նշվում է նոյեմբերի 17-ին։ Ռազմաբժշկական ծառայությունը 25 տարիների ընթացքում մեծ ուղի անցել, մեծ ճանապարհ է անցել։ Առանձին բժշկական ճոկատներից, որոնք որ կազմված էին քաղաքացիական, հիմնականում քաղաքացիական բժիշկներից, որոնք որ ռազմական բժշկի ստատուս չունեին, եւ միջև այժմ, երբ որ մենք ունենք արդեն կայացած հոսպիտալներ, կայացած զորամասային օղակ, այս պահին մեր երակա խնդիրներն են զինվորի առողջության պահպանումը եւ հիվանդությունների կանխարգելումը։ Ինչպես Արցախյան ազատամարտի տարիներին, այնպես էլ այսօր զինված ուժերի ռազմաբժշկական ծառայության ստորաբաժանումները պատրաստ են պատվով դիմակայել առկա մարտահրավերներին։ Ռազմաբժշկական ծառայությունը ժամանակին համահունչ շարունակում է կատարելագործվել եւ զինվել նորագույն բուժսարքավորումներով, առավել բարձրացնելով զինծառայողների առողջապահության որակը։ Առաջիկա մեր զարգացման պլանի մեջ դրված է զինվորական նոր հոսպիտալի, բազմաֆունկցիոնալ հոսպիտալի կառուցումը, որը որ հագեցած կլինի ամենավերջին ժամանակակից սարքավորումներով, եւ որտեղ որ մեր բուժ ծառայողները կստանան բժշկության եւ գիտության զարգացման ամենավերջին խոսքով բուժ օգնությունը։ Բանակում բուժ ծառայության յուրաքանչյուր օղակ ունի իր առանցքային դերակատարությունը, լինի սա նրա անգիճ, բուժակ թե նեղ մասնագետ բժիշկ, բոլորի առջև դրված գերխնդիրը մեկն է՝ հոգ տանել զինվորի առողջության համար։ Եվ անկասկած մեր բուժ ծառայողները բարեխղճորեն են իրականացնում իրենց առջև դրված խնդիրները։ Լիովին բուժում ու շարք են վերադարձնում վատառող զինվորներին ու սպաներին, կատարում բարդ վիրահատություններ, զորքերում համաճարակները բացառելու նպատակով ձեռնարկում կանխարգելիչ միջոցառումներ, թե տեսականորեն, թե գործնականում հետամուտ լինում մասնագիտական հմտությունների կատարելագործմանը։ Ուզում եմ շնորհավորել բոլոր զինվորական բժիշկներին իրենց մասնագիտական տոնի արդիվ, ցանկանալ նրանց բոլորին առկայ առողջություն, երջանկություն, խաղաղություն բոլորի ընտանիքներում եւ ուժ ու տոկունություն, որպեսզի կարողանան դիմակայել բոլոր դժվարություններին, որոնք որ կհանդիպեն իրենց ամենօրյա մասնագիտական աշխատանքի ընթացքում։ Եվ ահա մասնագիտական տոնի կապակցության պաշտպանության նախարարության վարչական համալիրում են մեկտեղվել ռազմաբժշկական ծառայության ստեղծման ակունքներում կանգնած եւ մասնագիտական հաստատուն քայլեր կատարող երիտասարդ բժիշկները։ Մարտական գործողությունների ընթացքում վիրավոր զինծառայողին առաջին բուժօգնության ցուցաբերումը եւ մարտադաշտի ստարհանումը թեմայով ցուցադրական գործողությունները դիտելուց հետո վարչական համալիրի դահլիճում տոնական նիստն է մեկնարկում։ Ուզում եմ սրտաց շնորհավորել բոլորիս բուժ ծառայության օրվակապակցությամբ։ Եմ մի ցանկությունն եմ, եղեք առողջ, որ մեր բանակը առողջ պայքարի։
Շնորհավորում եմ։ Շնորհավորական եւ բարեմաղթանքի խոսքերից հետո Զինված ուժերի գլխավոր շտաբի պետը մասնագիտական տոնի կապակցությամբ բարեխիղճ ծառայության բաժնի ընկած մի խումբ զինվորական բժիշկների պարգևատրեց գերատեսչական մեդալներով, պատվոգրերով եւ արժեքավոր նվերներով։ Զավեն Մաթևոսյան, Արթուր Ղարիբյան, Զինուժ։ Եթերում Զինուժն էր, շարունակեք հետևել մեզ նաև առցանց պաշտոնական կայքի և սոցցանցերի միջոցով։ Բաժանորդագրվեք Զինուժ մեդիայի YouTube-յան էջին և դիտեք մեր պատրաստած տեսանյութերն անմիջապես դրանց հրապարակման պահին։ Իսկ մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք հաջորդ շաբաթ, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։